ես կասեմ, թե ոնց է մի կմասս հետ երկու խաղ խաղում։ Ես մի կմասս հետ ճաշիկ եմ կերտնում իրան, ու կալասկովս կշոսնում եմ, ու դան նախաճաշ եմ տալի, հետո իրան բայման եմ, բերում եմ տեղը քնաստում եմ, իսկ սա իմ խաղալիք է, ամենում պապա սարնում է։ Ինչ է սարնում տրանում։ Ներդքում եմ։ Կերքես բամի հատ։ Արև, արև դեկեք, դիզի քարին վերիք, սեսև ամպեր հերաթեք, արև իտա պատով եք, թաղիկ նագա մեզ մոտ, նորը հուշին է, նարմիր արև է այս պես, սպաղում է վսկու պես, կարմիր արև պես, սպաղում է վսկու պես, ստես չունչ։